ասես չար կարող լա, մենք հասկանանք ինչ են կավակվել, այդ ակումբի հետ կապված խնդիրները, ասես պարոն Ամիանը ուզում նաև իմ ավելացնել, իմ ասելիքը ասեմ, իրոք ակումբը ստեղծվեց այն ընկերական հանդիպումների ժամանակ, որ խոսում էինք դաշինքի հետ կապված, անցած ժամանակաշրջանի հետ կապված, ես մի անգամ վեր էինք հիշում, ինչ պետք է արվեր, որ չարվեց, ինչի եղավ, եւ տարբեր մարդկանց հետ մանատական զրույցների, խմբայի ընկերական զրույցներից արվեց մի գաղափար, որ անդրաժեշտ է այսօր այն ծրագրերը, ես կասեի նաև գաղափարները, որոնք դրված էին դաշինքի հիմքում, դրանք դեռևս ամբողջական չեն, այդ մարդիկ չհասցրեցին ամբողջացնել ծրագիրը, դարձնել գաղափար, բայց եթե մենք արդեն 20 տարի նայում ենք, հիշում ենք, տեսնում ենք, որտեղ ոչ միայն դա ռոպեական, աշմիական, մարտավարական, այսպես են ասում, մարտավարական ծրագիրը, որ միանալ ու իշխանություն, այդ դա լուրջ, շատ լուրջ, խոր արմատներ ուներ, գաղափարներ կային դրա մեջ, նույնիսկ այդ նույն մարդիկ, Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմրճյանը, նույնիսկ շեշտում են իրենց ելույթներում, իրենց ծրագրում այն սխալները, որոնք նույնիսկ իրենց կողմից են արված, եւ միասնություն դաշինքը ստեղծվել է ոչ հենց այնպես, ավելի երկար ժամանակի համար, ինչ գիտեմ, գուցե նաեւ դրանից ծնվեր քաղաքական ուժ, համենայն դեպս այստեղ ներկա գտնվածների մեծ մասը գտնվել է դաշինքի ստեղծման արմատներում, շատ-շատ նպաստել և ցանկացել, որ այդ դաշինքը ստեղծվի, և այսօր արդեն երկու օր հետո լրանում է 20 տարին են եղել նականորը, որը և հույս հավատ ոչնչացրեց 8 մարդու կյանք, խլեց քաղաքական գործիչների, և այդ չեմ ասում, որ նաև այն գործընթացը, որը նոր սկսել էր դաշինքի կողմից. Ուրեմն դաշինքի, ես շատ երկար չեմ խոսի, երկար չեմ, որ մի քանի շեշտադրումներ եմ ուզում անեմ, նորից եմ կրկնում, որ բոլորից հասկանալ լինի, թե իմաստը որն ասա, հենց այնպես միջոցառում չենք ուզում անել, որ սա շարունակականն լինի, այդ ակումբը աշխատի շարունակական. Ուրեմն դաշինքի գործերը, նպատակները, ծրագրերը, գաղափար բառն եմ ես շեշտում, գուցե ասեք, այդ նաև գաղափարները այն ժամանակ են Երևում, այն ժամանակ Երևան, հետ որ մենք համեմատենք, ինչ էր տիրում մեր երկրում, մինչև դաշինքը, ինչպիսին էր երկրի վիճակը դաշինքից մինչև 27 ընկած ժամանակ հատվածում. Այն նաև ենք ծրագիրը իմ մոտ կա, որ երկրում տիրում էր մինչև դաշինքը շատ քաոսային վիճակ, տնտեսությունը հանգում էր ապրում, քաղաքական իրավիճակը շատ բացասական էր. Հայոց համազգային շարժման այդ բուրըն միասնությունից հետո ստեղծել էր ոչ միայն քաղաքական դաշտում, նաև հասարակության մեջ բազմաթիվ շերտավորումներ, և դաշինքի կազմելով հիասթափվել է, չեմ ուզում շատ մանրացնել, որտեղ այդ բոլորը դուք շատ լավ գիտեք, դաշինքի ստեղծվող նոր հույս, նոր հավատ ներշնչվեց, և ոչ միայն այնտեղ, շատ կարևոր էին նաև անձերը, Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմիրճյան, դրանց միասնությունը, ոչ նաև կար շատ ավելի խորքային, և որն էր այդ խորքային, որ այն ուժերը, որոնք մի տարի առաջ, ինչ որ ժամանակ առաջ պայքարել են իրերի դեմ, այսօր միանում են, և այդ միասնությունը երկրի առաջընթացի, երկրի զարգացման համար է, շատերին ասում են, այդքան հեշտ է, նստեղ խոսել են ու միացրել են, բայց քանի որ ստեղից որոշ մարդիկ նաև այդ խոհանոցում են եղել, շատ լավ գիտեք, թե ինչ ամբիցիաներ կային և ՀՀԿ-ի ժամանակ, և նույնիսկ հանրապետական նոր էր վերա կառուցվել, երկրապահային քաղաքական մասներ միացել երկրապահական հանրապետականին, այսինքն դա դեռևս չմարսած նորից դաշինք, ուրեմն դրանք շատ բարդ պրոցեսներ էին, և Վազգեն Սարգսյանի ու Կարեն Դեմիրճյանի մեծ հեղինակությունն էր միայն իրենց շրջապատում հասարակության մեջ, որ կարողացան այդ լեգիտիմ բառը շատ եք օգտագործում, որ կարողացան հաղթահարել էմոցիաները, հավատացին իրենց, ստեղծեցին դաշինքը, և հենց առաջին մի քանի ամսից զգացվեց, որ այդ դաշինքը շատ մեծ անելիքներ ունի և շատ մեծ հույսեր են կապում այդ դաշինքի հետ։ Ուրեմն սա էր իմ ասելիքը, որպեսզի
կարողանանք ամբրնենք դա շենքի նշանակությունը։ Իսկ ինչի շարունակենք, որտեք իրոք շատ-շատ, մենք իմա ֆիլմ ենք նարավ և այդ պոգր ելութների, ծրագրերից մենք կահասկանանք, թե վերջի շրջանում ինչ մտահոգություններ ունեին մեր դաշինքի առաջնորդները, ինչ խնդիրներ է դրված իրենց առջև, և նաև ինչ որ ճապով պարզ կդառնա, թե ինչի տեղի ունեցավ օկտեմբերի 27-ը։ Ես չգիտեմ, ենթադրություններ ենք անում, այսօր կապում ենք անձանց հետ, կապում ենք, բայց օկտեմբերի 27-ին խորին համոզմամբ սերտորեն պատճառը հետևանքային կապով կապված էր դաշինքի ստեղծմանը, որտեղ այդ դաշինքը ոչ միայն երկրի ներքին քաղաքական կյանքում, այլ նաև արտաքին, այլ նաև մեծ ուժային կենտրոնների կողմից բնականաբար դիտվում էր այդ Հայաստանը այս ուղղությամբ գնում, այս մարդկանց առաջնորդությամբ։ Վազգեն Սարգսյանը եղել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եղել էին նաև Ռուսաստանում, համենայն դեպս կար, մենք բոլորս գիտենք, որ թույլ Հայաստանը ձեռնադրել բոլորում, կար մտավախություն, ու Հայաստանը կարող է ինքնուրույն քաղաքականություն վարի։ Չեմ ուզում շատ բարձրացնել, համենայն դեպս նորից ուզում շեշտադրեմ, դաշինքի ժառանգությունը պետք է ամբողջացնել, դա մեր հասարակության գործն է, պետք է տեր կանգնել, ինչքան հնարավոր է շատ, և դեռ մենք կտեսնենք, այսքան 20 տարիան նայում ենք, կտեսնենք էլի շատ-շատ բաներ, որը դեռևս ինքներս մենք էլ լավ չենք հասկացել։ Պետք է ուսումնասիրել, և ես կարծում եմ, որ դա շատ կարևոր է, նույն գաղափարն էր այսօր էլ։ Ես չեմ ուզում այսօրվա մասին խոսենք, այսօր թողնենք, բայց այսօր էլ, որ շատ հենց մի քիչ ավելի նրբորեն հեռադիտակի միկրոսկոպի տակ ենք նայում, տեսնում ենք, որ նույն, նայեք, տեսեք, ՀՀՇ-ը, հայոց համազգային շարժում, այն ժամանակ Ղարաբաղի շուրջն էր առանցքը, այսօր էլ կան խնդիրներ, որոնք պահանջում են մեր ազգի, մեր ժողովրդի միասնությունը։ Ես կարծում, որ այդ գաղափարները կարելի է արդիականացնել, և այսօր էլ դրանք անհրաժեշտ են մեր հասարակության համար։ Ուզում ավարտել իմ խոսքը, կարծում, որ մեր այն մարդիկ, ովքեր այդ դաշինքի ակումբներում են կանգնած, կփորձեն ավելացնել, ինչ-որ բաներ ասել մեր ապագայի համար, ստեղ ոչ թե մենք, ասենք, ժողով հավաքենք, այլ մեր ապագայի ինչ-որ բան ենք մշակում, այդ ակումբի հետ կապված, ուզում եմ այդ ակումբի գաղափարը մի քիչ ավելի լայնացնել, անունը ակումբ են դրել, բայց դա մի հատ հարթակ է, որտեղ տարբեր մարդիկ, տարբեր հայացքների տեղ, ոչ միայն դաշինքի հետ կապված կարող ենք գալ, միջապաներ լսենք, և մենք ուզում ենք ստեղծել մի այդպիսի հարթակ, որտեղ բաց քաղաքական տարբեր հայացքներ ունեցող մարդիկ կարող են գալ, վիճել, ասել, որտեղ այսօր չկա այդ մարդիկ, ով ինչ ասես, այդ մարդկանց անունից ասում է, սենց են կարել, նենց է կարել, և ազգին հետ կապված, և Դեմիրճյանի հետ կապված, և մենք այդ բոլորը պետք է համախմբենք, տեսնենք, զտենք, որ մարդիկ իմանան, հատկապես այս սերունդը, որը չի տեսել այդ մարդկանց գործունեությունը այդ ժամանակի համար, որ չթողեք մաքրագրեն եղած պատմությունը։ Այս դաշինքի նաև նպատակներից մեկը դա չթողել խեղաթյուրեն այն պատմությունը, որը եղել է ժամանակին։ Նույնիսկ կարող մնացածը շարունակեն իմ ընկերները։